Ucraina voce în ceastelul Moscovei paterazbă e Fadrbegeanum ișhoh regimii razmakan năvaciun nu lerne în Garabahum tehi unețați etnic zătumnere, i hait belețin autoritarismi expansia i mahatsu hetevanctere, asvață Freedom House. Ireva pașpan, cazmacher puțea Nations in Transit, iercoazac Sanchor, stovacani, talecan zecuțum. Kentrakan Europa, ești mișef Kentrakan Asia, talați așurgeanii, evrasecan xan ine iercărnerum, talva catarvascov, jor tavalțean et capvați de viceaca, usuna siroh. Aizecuța arzana grume, este talați așurgeanum, xan ne urtarina, ընդմեջ ժողովրդավարական կառավարման ընդհանուր անկում։ Ամերիկայի ձայնի հայկական ծառայությանը տված հարցազրույցում զեկույցի համահեղինակ Freedom House-ի ավագ փորձագետ Mike Smelzer-ը նշում է, որ զեկույցը կենտրոնանում է ժողովրդավարական կառավարման ինստիտուցիոնալ գործոնների վրա, դիտարկելով թե ինչպես են ժողովրդավարությունները, ինստիտուտները ապահովում, պաշտպանում և աջակցում մարդկանց հիմնարար իրավունքները։ Զեկույցի համահեղինակի 2023 թվականին արձանագրվել է ժողովրդավարության անկման ավելույթային միտում ներառյալ Հայաստանի ժողովրդավարական ինստիտուտներում։ Կարծում եմ, որ սա Հայաստանի ժողովրդավարական հետագծի ավելի մեծ միտումի մի մասն է վերջին 5-10 տարիների ընթացքում և հատկապես Թավշյա հեղափոխությունից հետո։ Այն բնութագրվում է հաճախ որպես 3 քայլ առաջ և 1 քայլ հետ, ցավոք այս տարին, այն տարիներից էր, որտեղ այս զեկույցում իսկապես առկա էր 1 քայլ հետ ընթաց։ Ըստ իրավապաշտպան կազմակերպության զեկույցի, Հայաստանի ժողովրդավարացման ուղղված ջանքերի վրա բացասական ազդեցություն է ունեցել ըստ զեկույցի Լեռնային Ղարաբաղում ադրբեջանական ռեժիմի դաժան հարձակումը, ինչի հետևանքով այնտեղ ապրող ավելի քան 120 000 հայ ստիպված եղան փախչել և հիմնականում բնակություն հաստատել Հայաստանում։ Ադրբեջանական ռեժիմի ներխուժումը և Լեռնային Ղարաբաղի վերացումը բացասական ազդեցություն ունեցան հենց Հայաստանում ժողովրդավարության վրա։ Այսինքն Հայաստանի ներսում հաստատությունները ստիպված էին պայքարել ոչ միայն այնտեղ ժողովրդավարական կառավարում ապահովելու և բարեփոխումներ իրականացնելու մարտահրավերների դեմ, այլ նաև Լեռնային Ղարաբաղի տարածքից փախստականների հոսքի ավելացման մարտահրավերի։ Freedom House-ի զեկույցը ընդգծում է, որ Հայաստանի կառավարությունը փորձում է լուծել նրանց հումանիտար կարիքները միաժամանակ պաշտպանելով երկրի տարածքը, ամրապնդելով իշխանությունը ներքին քննադատության պայմաններում և արձագանքելով 2018 թվականի հեղափոխությունից հետո Երևան եկած պահանջներին, թե հանրապետությունը հարկ է ավելի լավ կառավարել։ Զուգահեռները անցկացնելով Ուկրաինայի դեմ Ռուսաստանի ագրեսիա և Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանի ձեռնարկած ռազմական գործողությունների միջև զեկույցը փաստում է 2023 թվականի սեպտեմբերին ադրբեջանական ռեժիմի կողմից Լեռնային Ղարաբաղի դեմ վերջնական հարձակման հիմնական պատճառը ամենևին էլ 2022 թվականի փետրվարին Ուկրաինա Կրեմլի ներխուժումը չէր։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը վաղուց էր բացահայտ կերպով խոսում հայկական անկլավի դե ֆակտո անկախությունը վերացնելու իր մտադրության մասին, ընդգծում է զեկույցը, հավելելով, թե այդուհանդերձ Ուկրաինայի վրա Ռուսաստանի հարձակումը հնարավորության դուր բացեց Ադրբեջանի համար նվաճելու Լեռնային Ղարաբաղը, քանի որ Կրեմլի ուշադրությունն ու ռեսուրսները շեղվեցին Կովկասում իր խաղապահ պարտավորությունից, իսկ ժողովրդավարական աշխարհը կլանված էր Կիևին աջակցելու ուղղությամբ։ Զեկույցը փաստում է Լեռնային Ղարաբաղում դե ֆակտո իշխանության ու պաշտպանության համակարգի փլուզումը հարկադրեց 120 000 հայերին հեռանալ իրենց կյանքը փրկելու համար։ Ինչպես նշված է զեկույցում, այն Լեռնային Ղարաբաղի հայության հեռացումը որակել է որպես էթնիկ զտումներ։ Զեկույցում օգտագործում ենք էթնիկ զտում տերմինը, ավելի քան 120 000 էթնիկ հայերի մասին խոսելիս, որոնք Լեռնային Ղարաբաղի տարածքի ստիպված են եղել փախչել ադրբեջանական զինուժից, նրանցից շատերը իհարկե հայտնվել են Հայաստանում։ Միաժամանակ զեկույցում նշված է, ադրբեջանի զինուժը շարունակում էր սպառնալ Հայաստանի Հանրապետության գոյությանը նախորդ տարիների ընթացքում բազմաթիվ բախումներից հետո բռնազավթելով այդ երկրի տարածքի մի մասը։ Մենք տեսել ենք ավտորիտար էքսպանսիայի ընդլայնման կործանարար հետևանքները, ինչպես Ուկրաինայում, այնպես էլ Լեռնային Ղարաբաղում, հիմքեր չկան հավատալու, որ այսքանով այն կդադարի։ Մենք փաստացի տեսնում ենք, որ այս ավտոկրատիաներին հակազդելու անկարողությունը մեծացնում է դրանց էքսպանսիայի ընդլայնման շարունակ հավանականությունը։ Ալիևի քաղաքական և ռազմական հաղթանակները կարող են ճանապարհ հարթել Բաքվի կողմից նոր տարածքային պահանջների ներկայացման, ասված է զեկույցում, ուր նաև անդրադարձ կա Ադրբեջանի նախագահի պաշտոնը հերթական անգամ ստանձնելիս երթնակալության արարողության ժամանակ նախագահ Ալիևի ելույթին, որը ըստ Freedom House-ի հայկական տարածքների նկատմամբ հավելյալ պահանջներ ներկայացնելու ապացույց է։ Իրավապաշտպան կազմակերպությունը նախազգուշացնում է, Միացյալ Նահանգների կամ Եվրամիության կողմից պարտադրված զսպման մեխանիզմների բացակայության պայմաններում Կովկասում առկա է ավտորիտար ագրեսիայի ակնհայտ վտանգ։ Mike Smelzer-ը, սակայն, որոշակի փոփոխություններ է արձանագրում Հայաստանին արևմտյան աջակցություն ցուցաբերելու հարցում, մատնանշելով օրերս Բրյուսելում կայացած հանդիպումներն ու դրանց արդյունքները։
Մենք տեսնում ենք որոշակի տեղաշարժ այս ուղղությամբ, երբ Հայաստանը, գիտակցելով իր անկայուն աշխարհակաղակական և անվտանգային դիրքը, ուղղությունը վերցրել դեպի արևմուտք, ձգտելով դաշնակիցներ գտնել Եվրամիությունում և Միացյալ Նահանգներում։ Մենք ականատես եղանք որոշակի արձագանքի և քաղաքականության փոփոխությանը կամ առնվազն աջակցության աճի։ Զեկություն Freedom House-ը արձանագրում է, կարդում ենք. Ռուսաստանի և Ադրբեջանի ագրեսիվ պատերազմները երկու ամենավառ օրինակներն են այն արհամարանքի, որն այսօրվա բռնապետերը ցուցաբերում են մարդու հիմնարար իրավունքների և բազմակարծիկ հասարակությունների նկատմամբ։ Մոսկվայի և Բաքվի նման վարչակարգերը վստահ են, որ կարող են առանց լուրջ հետևանքների իրականացնել իրենց ավտորիտար նախագծերը, արագացնելով Եվրասիական տարածաշրջանում բռնապետական կարգերի ամրապնդումը։ Իրավապաշտպան կազմակերպության գնահատմամբ ժողովրդավարական երկրների կողմից մարդու իրավունքների խախտումների հետևողականորեն դատապարտման բացակայությունը ոգեշնչում է բռնապետերին և վնասում միջազգային նորմերի պահպանմանը։ Արամ Ավետիսյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։